Եկելեն նա իրենց ոչ միայն աջակցություն, այլև կեցված կա հայտնելու այս ամբողջ խնդրի վերաբերյալ, որ այս գործընթացները անօրինական են եւ պետք է կասեցվեն ուղղակի, եւ ուրախ եմ, որ իրենք մարտական տղաներ, դիրքեր անցած, հազար մի դժվարություններ, կենաց մահու արանքում գտնված լինելով, ընկերներ ընծայած, իրենց հրամանատարին, մեր ոգելույս Ռուստամին, իր որդուն Ռաֆոին, իրենք ամեն ինչ տեսել են, արյուն ու արցունք են տեսել, դառնություն են տեսել, եւ այսօր իրենց համար նաեւ ձգտումն է, պատիվի եւ անունի վերականգնումը մեր ողջ ամբողջական կյանքի մեջ, ոչ թե իրենց անհատապես կամ որևէ մեկի անհատապես, այլ ընդհանրական պատկերով։ Մենք ուրիշ կռիվ չունենք այսօր, մեր պատիվի եւ հայրենիքի, պատիվի եւ անունի վերականգնումը, մեր պայքարը, ինչպես ասել եմ, արդարության եւ ճշմարտության մասին։ Տղաներ, այնուամենայնիվ հաջողեց այս իշխանությանը, բաժանելով նախկիններ, ներկաներ, արևմտամետներ, ռուսամետներ, չգիտեմ, արցախցիներ, երևանցիներ, սև ու սպիտակներ, այդ բաժանելով եւ մոլորեցնելով Արցախը հանձնել։ Հիմա գոնե կա այդ ստապությունը, որ այդ շարունակվում է եւ մենք պիտի կարողանանք պահել։ Ստապությունն էլ կա, գնահատականն էլ կա, բոլորն էլ հասկանում են, որ մեզ համար, մեր ընտանիքը, ոնի հասկանում է, որ չկա այդպիսի բան, տավուշ չիներ մեր ընտանական կյանքում, բոլոր շերտերով հաշտության օրակարգը անհրաժեշտ։ Մենք, ես դեռ 3-4 տարի առաջ եմ ասել, մեզ համար շռայլություն է ապրել եւ հաշտության օրակարգ, հաշտություն չունենալ, սա ծանր հետևանքների է բերել, որի մենք առերեսում ենք այսօր։ Հասարակական լայն հաշտություն պետք է լինի, հաշտությունը բանալին է մեր կյանքում։ Ես օրինակն էլ հոգևոր իմաստով եմ ասել, մեր Տեր Աստված մարմնացավ, որպեսզի հաշտություն հաստատի մարդու հետ, ուրիշ առաքելություն մեծ հաշվով չկար։ Այսքան դաժան կորուստներից հետո, սրբազան, այսքան սարսափելի ծանր կորուստներից հետո, այո, հասարակության լայն իմաստով պետք է հաշտություն ունենա։ Հաշտությունը չի բացասում արդարադատությունը, արդարադատությունը եւ արդարությունը հաշտության գործընկերն է, ուղեկիցն է։ Հաշտությունը նշանակում է ուղղակիորեն վերականգնել այն ամբողջականությունը, որ հոգևոր, բարոյական ընկալումների, ըմբռնումների ինքնութենական իմաստով գոյություն կարող ունենալ, սակայն դա չի բացառում արդարադատությունն ու արդարությունը հատկապես, եւ մենք պետք է այդ օրակարգը անընդհատ շեշտենք։ Տանը բաժանված են մարդիկ, դրսում բաժանված են, խանութում, որտեղ գնաք, որտեղ, հիմա էլ տեսեք ինչ ահավոր բան է տեղի ունեցել։ Այս մեր սահմանի ժողովուրդը վերցնենք, այսինքն հենց հիմիկվա փաստացի արդիական այս րոպեի ողջ երկայնքով 23-24 գյուղ ունենք ուղակի սահմանագլխին կանգնած։ Մեր գյուղական կյանքում ամեն ինչ կա, ինչպես մարդկային կյանքում, լայն իմաստով տարբերություններ կա, կենցաղավարության, մշակույթի, բաժանումներ այդ իմաստով, հացի, ջրի, սոցիալական, տնտեսական, ամեն ինչ կա, մարդիկ իրար այդ խնդիրներ ունեն, խնդիրներ չունեն, ինչպես հասարակության կյանքում, բայց մի բանով միասին են բոլորը, սահմանապահ լինելու հարցում։ Այդ գիծը բոլորի մոտ նույնն է, այսինքն այն ամեն ինչի մեջ տարբերություններ են, ոչ թե բաժանումներ, տարբերություններ, որոնք կարող են սրացված լինեն։ Մեծ հաշվ դա կոչվում է հայրենիք, այո, բայց սահմանի, զուտ սահմանագիծը, սահմանագիծը պահելու իմաստով սահմանապահ լինելու բոլորի մոտ նույնն է, մեկ է։ Սրբազան, մենք պիտի հասնենք նրան, որ Երևանում ապրողի համար էլ այդ սահմանը մեկ լինի։ Վատենն է, որ ասում ենք հայրենիք երևույթն է փոխվում, հայրենիքը փոքրացնում ենք, բայց երրաբլուրը մեծացնում ենք։ Եղավ, մեկ վարկյան վերջացնեմ, կարևոր միտք եմ ասում, ուրեմն այդ սահմանի հարցում բոլորը նույնն են, բայց այս մարդիկ այս գյուղերի մեջ հիմա, կիրանց լինի, ոսկեպար լինի, բաղանից լինի,
նաև այդ անվստահությունն են բերել մեր գյուղացիներ, որ մեկ էին մտքով այդ հարցում եւս հիմա ասենք իրանցի ժողովուրդը 10 հոգի միգուցե համաձայն են ասենք այդ սահմանազատման այս տարբերակով եւ այլն մի 10 հոգի էլ համաձայն չեն ի՞նչ է նշանակում սրանք դառնում են իրար տարյան ճշնամիներ հասկանում եք ինչա տեղի ունեցել այս հարցը ոչ մեկ չի ուզում տեսնել բայց այդ ժողովրդի մեջ երբ որ գնում ես մտնում ես տեսնում ես իրենց ընկալումները մտածումները ապրումները հասկանում ես որ այդեղ էլ է փշրվել Այս սա ողբերգության գագաթնակետն է ուղղակի, որ մարդկանց ձեռքից այդ պատիվը նույնը լինելու պատիվ այդ սամանի հարցում համերաշ հաշ լինելու այդ զգացողությունը, դա էլ է սխարխլում ու գողանում։ Սա անընդունելի ամբողջության մեջ, եւ ես վերստին առիթից օգտվելով ուզում եմ ելի իմ խոսքը ուղղել Հայաստանի բոլոր ծագերում,